հետևում էի իրադարձությունների զարգացմանը եւ չափազանց նոխկալի տեսարան է, ոչ կառավարությունը եւ ընդհանրապես պաշտպանության նախարարությունը մտածում են ընդհանրապես մարդկանց ճանապարհը փակելու համար։ Դա խնդրին լուծում տալու ձև չէ։ Գնալ եւ ողողող մարդկանց արգելել անգամ իրենց ողողքարտը այդ դաղակի վերջին վայրագությունն է, որ կարող է թույլ տալ իրեն վայրակ պետության ղեկավարությունը։ Նրանք այստեղ իշխանություն չէին բռնազավթելու, որ անհանգստացած էին Երևան եկող մարդ ունեցիներով, ոչ գիտեմ սեփական հայրենակիցներից, ումից են պաշտպանվում, ում առաջ են փակում ճանապարհը, ինչի համար են փակում ճանապարհը, եւ ընդհանրապես նույնը նաեւ այստեղ։ Հիմա գիտեք, այս պահին փոխանակ իրենց գործով զբաղվեն, փոխանակ հրապարակավ հասարակությունից, ողջ հասարակությունից ներողություն խնդրեն, որ Հայաստանում կարող է ուղղակի խաղաղ պայմաններում զինված ուժերում լինել այնպիսի մի իրավիճակ, որտեղ ուղղակի կարող է սամասուտի ինստիտուտ գործել անգամ զինվորների միջև, հայ, եթե մի պահ անգամ հավատընծայենք արդեն իսկ իշխանությունների կողմից տարածվող այն լուրերին, թե ուրեմն սպանվողը ինքն է, այսպես ասած, դրդել դիմացին կրակել, հա, եթե անգամ հավատանք այդ ստին, որ այսօր տարածում են, արդեն այս ժամերին տարածում են, ուրեմն միևնույն է, իրենք այդ մտորդի համար պիտի պատասխան տան, թե ինչու կարող է հնարավոր լինել, որ երկու մի զինվորի մտքով անցնել, որ ինք կարող են Տաթարստանով խնդիր լուծել, թե ինչու մի բանակում չկան այնպիսի ինստիտուտներ, որոնց եթե անգամ զինվորները ունեն կոնֆլիկտ իրենց ներսում, այդ կոնֆլիկտը լուծվի ոչ թե զինվորների կողմից ու զինվորների որոշումներով, այլ այդ կոնֆլիկտը լուծվի ուրեմն այդ ինստիտուտների կողմից։ Ռուսաֆան հիմա այստեղ վարչապետի պահանջում են ներքև իջնել բացատրություններ տալ, կարծում եք կիջնի և… Վստահ չեմ, որ կիջնի, սա առաջին դեպքը չէ, ճիշտ ասած, բայց դա ոչինչ չի փոխում, սա ոչինչ չի փոխում, որովհետև ես իհարկե կցանկանայի, որ իջներ, այո, եւ բացատրություններ տար, թե ինչու է այս ամենը կատարվում, ինչու անդադ հայհասարակությունը պիտի արձագանքողի դեր ունենա, ինչու պետք է անդադ մենք բոլորս բախվենք հետևանքների հետ, ինչու պետք է պետական մարմինները իրենց հիմնական գործառույթը չկատարեն կանխարգելելու նման միջադեպեր, որովհետև ցանկացած նման մի միջադեպ արդեն իսկապես շղթայական ռեակցիայով ազդում է բոլոր ընտանիքների վրա, ովքեր ունեն զինվորներ բանակում, ովքեր ունեն ապագա զինվորներ բանակում, եւ այս հոգեվիճակով այս ամենը տեսնող մայրը կամ հայրը չի կարող ուրեմն ապահով զգալ, որ իր երեխան զինծառայությունը անցնելու է նորմալ պայմաններում, եթե որևէ մեկը չմեղադրի այսօր բանակից խորթում փախցնող մորը, որը որևէ մեկը չի կարող ուղղակի մեղադրել նրանց այն բանում, որ նրանք ուղղակի ուզում են, որ իրենց երեխան ապրի, իսկ եթե ուզում են, որ ոչ թե բանակը ինքը գողանա երեխային, զինվորին, զորակոչիկին և տանի բանակ ու անպատասխանատու ձևով ուղղակի այսպես դիակը հանձնի ընտանիքին, թե ուզում եմ, որ սա չլինի, այլ ծնողը ինքը շատ ապահով զգացողությամբ իր երեխային ուղևորի բանակ եւ վստահ լինի, որ նա հետ ոչինչ չի կատարել, որ վստահ լինի, որ ուրեմն զինված ուժերի ցանկացած հրամանատար ուղղակի իր որդու համար ծնողին փոխարինող է, այդ դեպքում պիտի ուղղակի բացահայտեմ բոլոր այն սպանությունները, այստեղ նորից մենք հանդիպում ենք այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ այստեղ բողոքում են, ողոգում են, որ իրենց երեխայի սպանության հարցը բացահայտված չէ, եւ տարիներ շարունակ մենք տեսել ենք, թե ինչպես կարող են անպատկառ ձևով ուղղակի թթովել ուսերը, թե իրենք ի վիճակի չեն բացահայտելու այդ սպանությունները, նրանք բոլորը գիտեն անունների մասին, շատ դեպքերում դրանք հրամանատարներ են, որոնց ուղղակի չեն ուզում հանձնել արտադրականությանը։ Հիմնական մեղքը նախարարինն է, կառավարությանն է։ Իհարկե նախարարինն է, իհարկե նախարարինն է, թող որևէ մեկը չարդարացնի, որևէ կերպ այլևս պատճառ չբերեն, թե զինված ուժերում էլ կարող են նման բաներ, զինված ուժերում չպետք է նման բաներ, զինված ուժերը դա փողոց չէ, եթե նրանք գտնում են, որ փողոցում կարող են նման բան լինել և նույն բանը կարող է տեղի ունենալ ուրեմն բանակում, ուրեմն պիտի ընդունենք, որ բանակը փողոց է, բանակը բարդակ է։ Նախարարը ի՞նչ է, չի կարողանում, այսինքն ազդել համապատասխան ես կարող եմ դատել ես կարող եմ դատել նախկին գործերի քննության հետ կապված նրա եւ մյուս զինվորականների դրած պատասխանից եւ ցուցաբերած անգործությունից, հասկանում եք, ստանդական շրջանում փորձարվեց ինչ որ հանձնաժողով ձևավորել, ընդհանրապես տալ նախկինում չբացահայտված գործերին, բայց հետագայում ինձ ապշեցրեց նախարարի պատասխանները ազգային ժողովում, որ ես հիշում եմ առ այսօր տարիներ առաջ
ուրեմն ազգային ժողովում իմ հարցին տված մի պատասխանից, որ սպանված ինձարայողների ծնողների խնդիրները արտադրության համակարգի հետ էր։ Այսինքն ուզում եմ ասել, իմ հետ գործ չունեն նրանք, ես մեղավոր չեմ, մեղավորը դատարանն է, մեղավորը դատախազությունը։ Ծնողի համար միևնույնն է, թե ով է մեղավոր։ Ծնողը իր երեխային հանձնել է պաշտպանության նախարարին, և երկու տարի ժամկետով այդ երեխայի ցանկացած զինվորի ծնողը պաշտպանության նախարարն է։ Պաշտպանության նախարարը ցանկացած երեխայի ճակատագրի համար պիտի դողա այնպես, ինչպես կդողա իր սեփական երեխայի համար։